Անկեղծ ասած, ես արդեն լրատվամիջոցներին տված հարցազրույցում նշել եմ, որ իմ համար դա անկեղծորեն ասեմ, սпасել էր որոշակի առումով։ Դուք գիտեք, որ ես մաժորիտար համակարգով ընտրված պատգամավոր եմ, արդեն երրորդ անգամ է, եւ որոշակիորեն, եւ եթե ասեմ, սկզբնական этаպում Գորիսի տարածաշրջանից եմ եղել, հիմա էլ արդեն մեր Կապանի տարածաշրջանից, եւ կարծես թե որոշակիորեն նաեւ պատկերացնում եմ մեր բոլոր հիմնախնդիրները, եւ ինչու՞ չէ, բարբերաբար աշխատանքների ընթացքում փորձել ենք նաեւ առավելագույնս մեր բոլոր հիմնախնդիրները հասցնել խորհրդարան, ձևակերպել եւ համատեղ. Ինչից էք սկսել որոշել։ Նախկին մարտպետը հայ լրատվամիջոցներից մեկի հետ հարցազրույցում ասել է, որ ինքն է նախագահի հետ խորհրդակցությունում ձեր թեկնածությունը առաջարկել, դա համապատասխանի իրականության։ Բայց ինչի՞ է դա կներեք, ասել են, որ ձեր ընտանիքը ձեր հորը տեսնության չի ճանաչում։ Ինքն է առաջարկել ձեր թեկնածությունը։ Ես վստահ եմ ձեր նշած, ես վստահ եմ, որ ձեր նշած հարցազրույցը իր հետ տեղի չի ունեցել, չեմ կարծում, որ դա իր խոսքերն են։ Իսկ դուք գիտեք, որ արդեն մոտ 9 տարի է Սունիքի մարզպետը իրականացնում է իր գործառույթները, եւ բնականաբար նաեւ ինքը կարծիք կարող է հայտնել։ Ինձ առաջարկել է հանրապետության նախագահը, կառավարության որոշումով ինձ նշանակել են Սունիքի մարզպետ, այլ ընթացակարգ, չգիտեմ։ Ես կարծում եմ հիմա շնորհակալ եմ նախ շնորհորանքների համար, եւ կարծում եմ սանով պետք է սահմանափակվեք, եւ ես պետք է բնականաբար մեկնեմ հայերենի տարածաշրջան, Սունիքի մարզ, եւ փորձեմ, այո, խնդիրներին ցանոթանալ, եւ ուղղակի մի բան եմ խոստանում, որ լինելու են հրապարակային բաց, բոլոր հարցերին փորձել ենք իսկապես իրական գնահատականներ տալ, եւ կան բազմաթիվ խնդիրներ, նշել ենք, ես իրականացնել եմ նաեւ կառավարության ծրագրերը տարածաշրջանում, բնականաբար փորձել ենք նաև լրացուցիչ հնարավորություններ, լրացուցիչ, այսպես ասած, նոր հնարավորություններ ստացել, ուսումնասիրել եւ ներկայացնել, որպեսզի ավելի արդյունավետ եւ ավելի մեկ օր շուտ կարողանանք լուծել Սունիքի հիմնախնդիրները։ Բնականաբար կան հիմնախնդիրներ, որոնք որ վերաբերում են մեր ամբողջ պետության մասշտաբով, եթե այսպես ասած, եւ կան հիմնախնդիրներ, որոնք որ տեղային են, բնորոշ են Սյունիքի մարզին։ Այս պահի դրությամբ նորից եմ ասում, սահմանափակվենք այսքանով, հետագա աշխատանքներում խոստանում եմ, ես այդ հարցին պատասխանել եմ, ես ասել եմ, եթե իմ հայրը արդյունաբերության լավագույն հրամանատարներից մեկն է, այսօր մեր պետության առաջի հարկատուն, եւ կարծում եմ, որ եթե այդ տեսանկյունից չնայենք, նայենք ծնող որդի հարաբերության մեջ, ցանկացած ծնողի համար իր երեխայի հաջողությունն էլ արդարացված են, այդ տեսանկյունից ես համարում եմ հարցը փակված։ Ես այժմ կատարելու եմ Սյունիքի մարզպետի պարտականությունները, եւ ոգևորված եմ, ուրախ եմ, եւ իսկապես փորձել եմ առավելագույնս արտարացնել ժողովրդի ցանկությունները եւ հույսերը։ Սյունեցիներին վախեցնելը հեշտ չէ, կատակ բան չէ, Սյունիքը պատերազմական տեսած ժողովրդ են եւ հաղթանակած ժողովրդ են, եւ կարծում եմ վախեցնելը այդ կատեգորիան Սյունեցիների մոտ կարծես թե ոչ է։ Ես ասացի այնինչ, որ պետք է ասեի, ես նույնպես ասում թույլ տվեք ես հեռանամ, շնորհակալություն հայտնելով ձեզ, այո, հրապարակային, բայց ես հիմա չեմ կարող այնպեսի, ես պետք է նաև որոշակի աշխատանքներ իրականացնեմ, նոր ասեմ, ուրեմն ես ասացում, խոսքից գործի անցման ժամանակաշրջանում անհայտ կորածների տիպը շատ է եղել, ես չեմ ուզում, որ բիզի մեր խոսքերը շռայլենք, հաղթահարելու այդ վախի մտնելորդը, որ շատ է, ես կարծում եմ Սյունիքում վախի մտնելորդ չկա։ Դուք հպարտանում եք նրան, որ Սուրեն Խաչատրյանն է Սյունիքի մարզպետ, ինձ կառավարության որոշմամբ նշանակել են, ինձ առաջարկել այն կուսակցությունը, այն կուսակցության գործադիր մարմինը, նախագահը եւ հանրապետության նախագահը նշանակել են։ Ես ասեցի այնիշ, որ պետք է ասեմ, բոլորիցը չաչա շնորհակալություն։